Օրինաց երկիր կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Հեղինեի Շահյանը այսօր դեռ չի վստահում սոցիոլոգիական այն հարցումներին, որոնց համաձայն ՕԵԿ-ի վարկանիշը շատ ցածր է։ Դեռ վաղ է գնահատական տալ նրանց ասացին եւ դեռ վաղ է որոշել, թե ինչպիսի տոկոսներ կունենան քաղաքական ուժերը, ասել է Հեղինեի Շահյանը։ ՕԵԿ-ը անհանդուրժող է լինելու փողի միջոցով քվե հավաքելու երևույթի նկատմամբ։ ՕԵԿ-ը նաեւ համատարած ցուցակագրում չի անում եւ չի անելու։ Լրագրողների դիտարկմանը թե նա նկատի ունի ՕԵԿ-ի կոալիցիոն գործընկեր կուսակցություններին, Շահյանը ասել է, որ կոալիցիոն ուժերն այնքան գործեր են կատարել, որ այդ ճանապարով քվե հավաքելու կարիք չունեն։ Իսկ ՕԵԿ-ի կողմից մարզերում եւ Երևանում բաժանված մուրաբաններն Հեղինեի Շահյանը ընտրակաշարք չի համարում։ Մարտի 8-ի կապակցությամբ կուսակցության գրասենյակների ղեկավարների որոշումն է եղել, որով փորձել են մտեցում ցուցաբերել կանաց։ Նա հերքել է նաեւ այն լուրերը, թե ՕԵԿ-ը պատրաստվում է նաեւ հեռախոս բաժանել։ Այս թեմայով այլ հարցերին ՕԵԿ-ի խմբակցության ղեկավարը հրաժարվել է պատասխանել, մասնավորապես այն հարցին, թե մուրաբաններ նաեւ ապրիլի 7-ին կբաժանվեն, թե ոչ։ Համատարած մուրաբային բաժանել, այդպես չի, լավ չեք իրազեկված։ Իրենք որոշել են եւ տարբեր տեղեր տարբեր մոտեցումներ է եղել իրենց կուսակցության անդամներին, կին անդամներին վերաբերմունք ցույց տալ։ Այնպես որ ես կարծում եմ սրա մեջ միայն եւ միայն լավ բան կա։ Մենք համատարած, գիտեք, օգնություններ չենք բաժանում, համատարած այսպես քաղաքացիներին փողով չենք առնում, չենք ցուցակագրում եւ չենք էլ անելու, օրինակ երկիր կուսակցությունը խոսելու է եւ պայքարելու է ուրեմն փողով քվե գնելու նկատմամբ ունենալու իր խիստ մոտեցումները։